Voroș car jamana caraci, urmă e փոխվարչապետ դիմել Gazpromin ռուսական նամակով, գազի գնի սահմանի վրա շուրջը բանակցություններ վարելու եւ կարծեմ ԵԱՏՄ շրջանակներում նաեւ այս հարցը քննարկվում է եւ ճկուն գնի եւ վճարման արժույթի հետ կապված ցանկանայի իմանալ թե այդ բանակցությունները որ փուլում են, ինչ մակարդակի վրա են, որտեւ զուգահեռ մենք ունենք նաեւ հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովին դիմաց ուրեմն Gazprom Armenia-ի հայտը, ինչ եմ հայտի մասին խոսում, իմ կարծիքը հանձնապես այն է, որ այդ հայտը պետք է մերժվի, սա մեկ, որովհետև հայտի հիմքում գների բարձրացման ընկած է այն, որ ճիշտ է այսօր 165 դոլար է սահմանի վրա, բայց հաշվարկը դեռևս կատարվում է, հաշվարկը 165-ի ռեժիմով կատարվում է 135-ի շրջանակներում։ Բայց ուզում եմ հիշեցնեմ, որ 15 թվականի հունվարի 1-ից, երբ որ գինը սահմանի վրա եջել է 189-ից 165 այդ գնի պարագայում, ուրեմն վերջնական սակագները չեն փոխվել եւ 5 տարվա ընթացքում մոտ 43 միլիարդ դրամ մնացել է Gazprom-ին։ Հիմա երբ որ մենք արգումենտ ա բերվում այնտեղից, որ մենք պատ ուժում ենք 165-ը 135-ի ռեժիմով, մենք ինչ ենք ասում այս առումով, որ արդեն 189-ից 165 իջնելու պարագայում մենք ունենք այդ 40 միլիարդից ավելի դրամը, որ մնացել է Gazprom-ին։ Ինչի եմ սա ասում, որովհետև քնտրեի ուշադրություն դարձնեք ապրիլի 5-ին հրապարակված պաշտոնական մի թվի վիճակագրական պետական կոմիտեի, որտեղ 18 թվի համեմատ 19 թվին օտարերկրյա ուղղակի ներդրումների զուտ ներոսկը մոտ 45%-ով կրճատվել է։ Դրա մեծ մասը պարկով ձևակերպված եւ ներկրված գազի դիմաց վճարները հետ տանելն է։ Հիմա ոնց ենք մեկնաբանում այս հարցը։ Այո, ես ստացել եմ իմ նամակի պատասխանը, որով ռուսական Gazprom-ը հայտնել է, որ հարցը պահում է իր ուշադրության ներքո, փորձում եմ բառացիթարգմանել, միևնույն ժամանակ նամակում նշվում է, որ կոնտակտները հարցի վերաբերյալ կլինեն կառավարական մակարդակով։ Հիմա ինչ վերաբերվում է ձեր ասած 135, 165 եւ որ ինչ որ պայի 150 խնդրին, այո, կա նման խնդիր, եւ ես ուզում եմ, որպեսզի դուք անձամբ հետևեք հայտի քննարկման ընթացքում այդ խնդրի հետ կապված ընդհանուր վերաբերմունքին, թե հայտատուի, թե հանձնաժողովի, որովհետև կարծում եմ դրան անհրադարձ կլինի հայտի քննարկման ժամանակ, կարծում եմ դուք էլ առիթ կունենաք նաև ձեր կարծիքը հայտնել դրա վերաբերյալ, որովհետև այո, դա առանցքային խնդիր է հայտ ներկայացնելու հետ կապված ընդհանրապես, որովհետև կավապատայի եթե այդ խնդիրը չլիներ, հայտի անհրաժեշտությունն էլ չլիներ։ Ինչ վերաբերվում է ներդրումներին, այո, հայտ ներկայացնելու մեջ կա ներդրումների լուրջ կոմպոնենտ, որը նույնպես պետք է դառնա հասարակական գնահատականի առարկա, մենք բոլորս պետք է հասկանանք։ Մենք ուզում ենք այդ ներդրումները, թե ոչ, եթե ուզում ենք, պատրաստ ենք քննարկել խնդիրը սակագնի փոփոխման, թե պատրաստ ենք, եթե պատրաստ ենք տնտեսության համար, թե ֆիզիկական անձանց եւ այլն, բայց սա մեր տեսանկյունի խնդիր է, որը բոլորս իմանալու ենք եւ բոլորս տալու ենք մեր գնահատականները, ի վերջո որոշումներ կայացնելը, որոշումներն էլ կայացվելու է Հայաստանի Հանրապետության իրավազորության ներքո։ Այդտեղ մենք խնդիր չունենք, բայց ես վստահեցնում եմ ձեզ, որ շատ չոր լինել, այսինքն կոնստրուկտիվ չլինել մարժանքը, ի վերջո հայկական Gazprom-ը հայկական ընկերություն է, հայկական հայ հարկատու ռեզիդենտ կազմակերպությունը, եւ այդ իմաստով այո, մենք պետք է ողջամիտ լինենք եւ մեր ռեսուրսները մոբիլիզացնենք, եթե համարում ենք, որ կլինի գնային տարբերություն, ապա պետք է դա չեզոքացնենք սահմանին, ինչ որ փորձում ենք հիմա անել, եւ ես կարծում եմ, որ ինչ որ պահի այդ հարցը կդառնա միջկառավարական հանձնաժողովի օրակարգի հարց, եւ նույնպես հրապարակայինորեն կքննարկվի եւ կարժանանա նաեւ ձեր վերաբերմունքին։